Բարև ձեզ, Հորիզոնը սկսում է աշխատանքը։ Արցախի պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը հայտնել է, որ երեք գիշերը ժամը 23:40-ին ռուս խաղաղապահները Գորիս քաղաքից փորձել են Արցախ տեղափոխել թվով 27 արցախի քաղաքացիների, որոնց թվում եղել են նաև երեխաներ, կանայք ու տարեցներ, սակայն Գորիս Ստեփանակերտ Մայրուղու Շուշի քաղաքի մոտակայքում ճանապարհի արգելափակված հատվածում ադրբեջանցիները հարկելել են տրանսպորտային միջոցների երթևեկությունը։ Ադրբեջանցիների միջամտության հետևանքով արցախցի 4 կանանց ինքնազգացողությունը վատացել է։ Վերջիններից խաղաղապահները շտապօգնության մեքենայով տեղափոխել Ստեփանակերտի բժշկական կենտրոն, իսկ մնացածներին ռուս խաղաղապահները վերադարձրել են Գորիս, քանի որ երկարատև բանակցությունները որևէ արդյունք չեն տվել։ Ադրբեջանը լրիվ հակառակ մոտեցումն է ցուցաբերում Արցախից Հայաստան մեկնողների մասով, ինչը ուղղակիորեն փաստում է Արցախից հայերին հեռացնելու նրանց հանցավոր վարքագիծն ու մտադրությունը, գրել է Արցախի պետնախարարը։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը Facebook-յան էջում անդրամասները ներկայացրել Գորիս Ստեփանակերտ ճանապարհին տեղի ունեցած միջադեպից։ Չնայած վերադարձի վերաբերյալ նախնական ձեռք բերված պայմանավորվածության, Շուշի հատվածում Գորիս Ստեփանակերտ Մայրուղու արգելափակված մասում էկոակտիվիստ ձևացող ադրբեջանական կառավարական գործակալները արգելափակել են քաղաքացիական անձանց տեղափոխող ռուսական խաղաղապահ ուժերի մեքենաների անցումը։ Դրա հետևանքով քաղաքացիները այդ հատվածում են մնացել շուրջ 5 ժամ։ Ռուսական կողմի եւ ադրբեջանցիների միջև անարդյունք բանակցություններից հետո մեքենաները այժմ վերադառնում են Գորիս։ Ըստ տեղեկությունների, որոշ ադրբեջանցիներ նույնիսկ ներխուժել են սոխ մեքենաներից մեկը։ Սպասման ու բանակցությունների ընթացքում քաղաքացիական անձանցից 4-ի ինքնազգացողությունը վատացել է, նրանցից 3-ը ուշաթափվել են։ Ռուսական խաղաղապահների ուղեկցությամբ նրանք տեղափոխվել են Ստեփանակերտի հանրապետության բժշկական կենտրոն։ Մյուս քաղաքացիական անձինք, թվով 23 հոգի, հետ են վերադարձել Գորիս։ 114 օր շարունակվող շրջափակման առաջինորից ադրբեջանական կողմը տարբեր հարթակներում հայտարարում է, որ ճանապարհը բաց է քաղաքացիական անձանց եւ բեռների փոխադրման համար, ուղիղ կասկածի տակ դնելով ոչ միայն հայկական կողմի հիմնավոր պնդումները, այլ նաև միջազգային բազմաթիվ դերակատարների դիրքորոշումներն ու հայտարարությունները։ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատանի 2023 թվականի փետրվարի 22-ի որոշմամբ արձանագրված իրողությունը։ Գրանցված դեպքը ավելյալ անգամ ապացուցում է ադրբեջանական ղեկավարության կեղծ և շինծու պնդումների ողջ էությունը։ Միջազգային հանրությանը ակնհայտ և անթաքույց ստելու և մոլորեցնելու գործելավոճը, ավելին տարբեր ձևերով թույլ տալով Արցախից մարդկանց ելքը, բայց արգելելով մուտքը։ Ադրբեջանական իշխանությունները բացահայտորեն իրականացնում են էթնիկ զտման քաղաքականություն, ինչպես հերթական անգամ խոստովանել էր Իլհամ Ալիևը հունվարի 10-ի հայտարարությամբ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկին, զրուցակիցները քննարկել են հայ-ռուսական համագործակցության օրակարգին առնչվող հարցեր։ Անդրադարձ է եղել առևտրատնտեսական կապերին և փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ թեմաների։ Ողջունում եմ ձեզ և շատ ուրախ եմ մեր հանդիպման համար։ Գոհունակության պետք է նշեմ, որ Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչների միջև շփումների բարձր ինտենսիվություն ունենք, և չնայած դրան առավել դինամիկ շփումների կարիք կա, քանի որ մեր օրակարգն այնքան հագեցած է, որ ոչ միշտ է հաջողվում սպառել բոլոր հարցերը։ Վստահ եմ, որ այսօր մենք կքննարկենք հարցերի բավական լայն շրջանակ, տնտեսական և քաղաքական հարցեր, տարածաշրջանային և միջազգային իրավիճակին վերաբերող հարցեր։ Ինձ համար մշտապես հաճելի է հանդիպել ձեզ հետ և հնարավորություն ունենալ քննարկելու այդ բոլոր հարցերը։ Բարի գալուստ։ Շատ շնորհակալ եմ, ինձ նույնպես շատ հաճելի է հանդիպել ձեզ հետ, քննարկել մեր երկողմ օրակարգի հարցերը։ Ցանկանում եմ առաջին հերթին նշել Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի Հանրապետության փոխհարաբերությունների ռազմավարական բնույթը։ Իհարկե, դրանք հարաբերություններ են, որոնք ներկայիս տեսքով կառուցվում են վերջին 30 տարվա ընթացքում, իսկ իրականում բազմադարյա պատմություն ունեն, և մեկ անգամ չէ, որ բախվել են տարբեր մարտահրավերների, ներառյալ տնտեսական ճգնաժամերը, գլոբալ առևտրատնտեսական համակարգի փոփոխությունները։ Չնայած դրան, մենք շարունակում ենք ամրապնդել մեր համագործակցությունը տնտեսական ոլորտում, և նախորդ տարի փոխադարձ առևտրաշրջանառության աճի շատ լավ ցուցանիշներ ունենք։ Ռուսաստանից Հայաստան ներդրումները եւս լավ ընթացքի մեջ են։ Մենք իրապես ուրախանում ենք այն հաջողություններով, որ արձանագրում է Հայաստանի տնտեսությունը որպես Եվրասիական տնտեսական միության մեծ տնտեսության մի մաս, և այն առավելությունները, որ տալիս է միությունը, իհարկե տեսանելի են։ Այսօրվանից դադարեցվելու է Հայաստանում արտադրված ցանկացած տեսակի կատնամթերքի ներմուծումը Ռուսաստան։ Այդպիսի որոշում է կայացրել Ռուսաստանի գյուղատնտեսական ապրանքների վերահսկողության Դաշնային ծառայությունը։ Թեմայի շուրջ գործընկերս Քրիստինե Ալագուլյանը զրուցել է Արտյոմ Երկանյանի հետ, ներկայացնենք զրույցը, այն հասանելի է նաև shantnews.am կայքում։ Արտյոմ, ի՞նչն է պատճառը։
Մարտի 31-ին Ռոսսել Խոսնաձոր Ռուսաստանի պետական այդ գերատեսչությունը, որը պատասխանատու է գյուղմթերքի սերտիֆիկացման համար, հայտարարել է, որ անցկացված հետազոտությունը ապացուցել է, որ հայկական պատկան մարմինները իբր ի վիճակի չեն ապահովել երաշխավորել Ռուսաստան ներմուծվող կաթնամթերքի որակը։ Ուստի այդ պատճառով ապրիլի 5-ից այդ գերատեսչությունը հանձնարարել է այլևս չսերտիֆիկացնել Հայաստանից Ռուսաստան ներկրվող կաթնամթերքը։ Ընդ որում դա վերաբերում է Հայաստանի բոլոր արտադրողներին, ինչը փոքրինչ անտրամաբանական է։ Բանն այն է, որ դեռ շաբաթներ առաջ ռուսական այդ գերատեսչությունը հայտարարել էր, որ մի շարք կաթնամթերքներում հայկական արտադրության հայտնաբերվել է, պարզվել է, որ արտադրողները որպես հումք օգտագործել են Իրանից ներկրված, ուրեմն հումք, որը արգելված է Ռուսաստանում, հավանաբար ինչ-որ սանիտարական նորմերի պատճառով։ Բայց կոնկրետ արտադրողների մասին էր խոսքը և կոնկրետ արտադրանքի մասին։ Արդյունքում տուժում են բոլոր արտադրողները և արգելվում է բոլոր տեսակի կաթնամթերքի ներմուծումը։ Անտրամաբանական է և թույլ է տալիս ենթադրել, որ այնուամենայնիվ այստեղ ոչ թե կոնկրետ խնդիր է լուծվում, այլ որոշակի քաղաքական ենթատեքստ ունի այս ամենը։ Սովորաբար նման բնույթի խնդիրներ լուծվում են ոչ հրապարակային ձևով, առանց պատժամիջոցներ և սահմանապակումներ կիրառելու։ Իսկ եթե այդ սահմանապակումները կիրառվում են, եթե հրապարակային ձևով է արվում, արդեն որոշ դեպքերում դա հիմք է տալիս կարծելու, որ քաղաքական բնույթի խնդիր է։ Բանն այն է, որ Ռոսսելխոսնաձոր գերատեսչությունը բազմիցս Ռուսաստանի քաղաքական իշխանությունների կողմից օգտագործվել է որպես գործիք որոշակի քաղաքական բնույթի սիգնալներ, ազդակներ ուղարկելու կամ պատժելու որոշ հարևաններին ինչ-որ քաղաքական անհամաձայնության դեպքում։ Այդպես էր եղել, երբ Ռուսաստանը արգելում էր Վրաստանի և Վրաստանում և Մոլդովայում արտադրված գինիների ներկրումը, թուրքական և ադրբեջանական լոլիկների ներկրումը, Լիտվայում արտադրած որոշ սննդամթերքի և գյուղատնտեսական ապրանքների ներկրումը։ Շատ նման է այս ստեղծված իրավիճակը այդ վիճակներին։ Արդյոք սա կապ ունի Հռոմի ստատուտի վավերացման գործընթացի հետ։ Համենայն դեպս կասկածելի է այն, որ այս երկու երևույթները համընկան ժամկետով, եթե այսպես ասած նույնիսկ մեկը մյուսին հետևեց, հենց այդ անտրամաբանական տրամաբանությամբ, այսպես ասեմ, հա։ Ռուսաստանի արտգործնախարարության աղբյուրը, որը չէր հիշատակել իր անձը, դեռ շաբաթներ օրեր առաջ, մոտ 10 օր առաջ տեղեկացրել էր, որ եթե Հայաստանը չհրաժարվի Հռոմի ստատուտի, ուրեմն, ռատիֆիկացիայից, Ռուսաստանի դիրքորոշումը կլինի չափազանց խիստ։ Հավանաբար հենց այդ չափազանց խիստ արձագանքի ականատեսնենք մենք այժմ դառնում։ Ամեն դեպքում ոչ բոլոր Ռուսաստանում առաջացած հարցերի պատասխանը մենք կարողացանք տալ։ Ամեն դեպքում ակնհայտ է, որ Պուտինի դեմ ուղված այդ հայցը Գահագայի դատարան ներկայացվել էր դեռ սահմանադրական դատարան Հայաստանի կառավարության դիմումից առաջ, ուստի ակնհայտ է, որ փաստորեն մեզ չհաջողվեց ապացուցել, մեր համոզել մեր գործընկերներին, որ մեր գործողությունները որևէ նպատակ չեն հետապնդել խնդիրներ ստեղծելու Ռուսաստանին կամ հարուցելու իրենց դժգոհությունը, այլ միայն զուտ մեր քաղաքական խնդիրները լուծելու նպատակով է։ Ամեն դեպքում օր առաջ պետք է փորձել այս խնդրին լուծում տալ, հակառակ դեպքում Հայաստանի արտադրողները իսկապես կտուժեն։ Ինչպեսի վնաս կարող են կրել։ Անցած տարվա ընթացքում Հայաստանում կաթնամթերք արտադրող ընկերությունները մի քանի տասնյակ միլիոն դոլարի ապրանք են տեղափոխել և վաճառել Ռուսաստանում, այսինքն վնասը իսկապես կարող է բավական մեծ լինել, բայց խնդիրն այն է, որ կարող է չսահմանափակվել միայն կաթնամթերքով և տարածվել այս սահմանափակումները նաև գյուղատնտեսական ապրանքների։ Շուտով ծիրանի սեզոնն է սկսվելու և չի բացառվում, որ տեսականորեն հայկական ծիրանում էլ հայտնաբերեն ինչ-որ վնասակար, վտանգավոր միջատների և դա նույնպես օգտագործվի։ Այս դեպքում արդեն հետևանքները շատ ավելի ծանր կլինեն։ Դա է պատճառը, որ ասում եմ, որ հավանաբար ստվերում այժմ շարունակվող բանակցությունները
partadir պետք է ինչ-որ լուծում տան եւ այդ խնդիրը պետք է լուծվի։ Արդյոմ եղել է այլ դեպք, երբ Հայաստանի դեմ նման սահմանափակումներ են գրել։ Բազմիցս մի քանի դեպք ես հիշում եմ եւ նույնպես այդ ամենը համընկնում էր Հայաստանի եւ Ռուսաստանի միջև լոկալ հակասությունների հետ։ Ահա այդպես 20 թվականի դեկտեմբերին Ռոսսելխոզնադզորը սահմանափակել էր, արգելել էր Հայաստանից Ռուսաստան ուրեմն ներկրվող լոլիկի եւ պղպեղի տեղափոխումը։ 2019-ի սեպտեմբերին հայկական ձուկներ արգելվել Ռուսաստանում։ Մինչ այդ 18 թվականի հոկտեմբերին ծաղիկը Հայաստանից արգելվում էր Ռուսաստան տեղափոխել։ Բարեբախտաբար այդ բոլոր խնդիրները բավական արագ լուծում գտան, հույս ունենք, որ այս անգամ էլ երկար չեն տևի այս պայմանական ասած պատժամիջոցները։ Շնորհակալություն, Արտյոմ։ Այսքանը կհանդիպենք ժամը 15-ին առայժմ։